շատ փոքր խաղության մասին երկրում են պատանդարված գերիներ, այդ թվում Արցախի ղեկավարություն։ Արտացոլում է իրականությունը այն խաղաղության պատկերացումը, որ ներկայացնում է Փաշինյանն այսօր։ Գիտեք, մենք եկեղեցի արչև գեցած ենք եւ եկեղեցին իմաստը ընդհանրապես այլերին ճշնամի չսեվել է։ Ես կգարձեմ, որ ամենակարևոր բանը, որ գրնանք կնել, նախ ապահովել արդարություն պանդարգյալներուն համար եւ այդ արդարության վրա հիմնված խաղաղություն ստեղծել։ Ես չեմ գրնար երևակայել, ոչ արի եղել է աշխարհի փորձառության մեջ երբեք խաղաղություն, որ դևեր է մի քանի րոպեից ավելի, երբ արդարություն չի եղել հիմքին։ Ուրեմն ես կթելադրեմ, թելադրածեմ իրենց անձամբ, որ նախ արդարությունով սպաղվեն եւ արդարության առաքելության վրա ստեղծված խաղաղություն ստեղծեն։ Իմ կարծիքս այդ է։ Ո՞ւմ եք հանդիպել, ո՞ւմ եք ասել, որ դորել Փաշինյանին անձամբ եւ երբ եք հանդիպել վերջին անգամ։ Ես կնախնդրեմ այս բահին ադյուտերի մասին չխոսել, բարձրապես ասեմ, որ բոլորն էլ գիտեն եւ իմ կապարս եւ իմ կարծիքս եւ ուրիշներին, ընդհանրապես հայությունը կարծեմ չի սեբեր Ռուբենի պես եւ Ալերի պես մարդիկ, մանավանդ Ռուբենը բարերար մեծ հայ, մոտ 24 տարի ես իրեն աշխատել եմ, ես երբեք չեմ տեսել ոևէ մեկ հետք այն հեքիաթներում, որ պատմում են իր մասին։ Ուրեմն ինձ համար դժվար է ընդունել, որ անցումը, որ հարյուրավոր միլիոն դոլար ձախսել է իմ հետ, ես ականատես եղել եմ, ընկերագից եղել եմ, կարող է ոևէ մեկը այբանել իբր այլ ծրագրերի պատկանող անձ։ Ինքն նվիրված հայ եղել, շատ, այսինքն, անհանգիստ Արցախի վիճակով ինքը Արցախ քնած, յանքը վտանգի մեջ դրավ։ Գիտեք, եկեղեցի դուրս եկել ենք, գաղութենք, որովհետև եկեղեցին նախ եւ առաջ հայ ասկը, որը ընդհանրապես քրիստոնյա ասկ է, Հիսուսի օրինակով Ռուբենը, որ Արցախ քնած, գիտեր լավ, որ գրնա մի օր, այսպես ասել, փանթրվի եւ սիմբոլիկ ծևով խաչի վրա հանեն իբր նահատակ։ Եւ ես կուզեմ, որ դա չբադահի, եւ ես կհուսամ, որ փոլորնիս, ով որ աղոթքի կհավատա, աղոթի, որ հրաշք լինի, որ մեր կառավարությունը, որ ինձ առօրյա վնդում է, որ իրենք պահանջում են, որ այս սպանդարգյալները ազատվին, դա Աստված, որ իրենց գործունեությունը հաջողի, եւ այդ հրաշքը, որ օրը տեսնանք շուտով, թերևս աբակային, մոտ աբակային, այս կոպ 29-ը ասված հանդիպման ընթացքին, եթե որ հանգարց հայ կառավարության անդամ այդտեղ քնա, վերաթարնա պանդարգյալներով։ Պաշինյանի հետ հանդիպան ժամանակ Փաշինյանը ձեզնից հարցրել է, ով է ուղարկել օրինակ Ռուբեն Վարդանյանին, որովհետև այդ հարցը Փաշինյանին տանջում էր։ Եվ կներեք, լրացում նման հայտարություններ անող մարդուց կառավարության ղեկավարից, ով է թվում ակնկալել։ Գիտեք, ես իբր հայ, ինձ համար շատ կարևոր է, որ աստեղի կառավարությունը հաջողի։ Ես իրենց անվերջ կուզեմ օգնել եւ իրենց մաղթել հաջողություն, բայց գա սահմաններ այդ կառավարների, որ գասկաց եւ ճշտամություն ենք դնելու հայի համար։ Ես կգարձեմ, որ Ռուբենին ուղած է միայն ու միայն իրեն սերը եւ իրեն սերը թեպի իր հայրենիքը։ Եվ ես այդ սերը դեսեր եմ, վաբրեր եմ, ականատես եղել եմ 24 տարվա ընթացքին, եւ գուհուսամ, որ եւս 24 տարի այդ նույն սերով գրնանք մենք եւ երկիրը, այսինքն, հարաճ կնալ։ Ուրեմն ես իրապես չեմ կարծել, որ այդ խոսքերը քաղաքականություն են դուրս գան, այդ խոսքերը կարծեմ մոմենտի ընթացքին նամանավանդ այլ երկիրների միջամուդումի մասին վախեր եւ ասենք կասկածներ են ստեղծում, անգապատկ է, ես կարող եմ հաստատել, որ ինձ ապահովել են եւ ես նույն աշշապատ անդամներ կառավարություն են, որ ամեն անգամ, որ խաղաղության մասին խոսին, իրենք բնդում են, որ պանդարգյալները արձակվեն։ Դա Աստված, դա հրաշք, որ իրենց գործունեությունը հաջողի։ Ես կառավարության միան դա կմաղթեմ, որ հաջողի։ Պետությունը հայտարել է, որ ոչ խաղաղության պայմանագրում, ոչ էլ բանակցային սեղանին գերիների վերադարձի հարց չկա։ Եթե գերիները կարողանան վերադարձնել, այլ հարց չի մնա։ Բայց բանակ
բանակցային սեղանում չկա այդ հարցը։ Գիտեք, ես եւ դուք բանակցային սեղանում չենք եղել։ Իրենք են այդ արել։ Այդ խոսքի դեմ, իրենց խոսակցությունները, գիտեք, ես քաղաքականությունը ոչ հասկանում եմ, ոչ հետաքրվում եմ։ Նա իմ կարևորությունը ասի, որ այս անցիկ մանավանդ Ռուբենը չնահդակվի եւ վերադառնա աշխայ ասկին աբական գերդելուս գործով սպահվելով։ Հուսով եմ, որ իր մեջ գա այդ երանտը, այդ ուժը, որ կարենա շարնակել, եւ նաեւ ասեմ, ես հուսամ, որ կառավարության նպատակը, որ այս բանդարգալները ազատել է, դա այդ կորձեն հաջողին։ Եթե հաջողին, խաղությունը կարող է հետևել։ Եթե չհաջողին, ես կվախնամ, որ խաղության հետևով գնալով կարողա ծախողին։ Հույսս ադի։ Եվ գնե շնորհակալություն ձեզ խոսքին համար։